Պետք չէ ասել, որ ջուրն անհրաժեշտ է կյանքի համար, այն հենց կյանքն է։ Ջրի մասին այսպես է ասել Էքզյուպերին. Ջուրը բնության ամենատարածված նյութն է, որը կազմում է կենդանի օրգանիզմի 2/3-ը։ Երկրագնդի 2/3-ը ծածկված է ջրով։ Բնության մեջ, սակայն, մաքուր ջուր գոյություն չունի աշխարհի ամենատարբեր երկրներում, հարուստ թե աղքատ կան բնակավայրեր, որոնցում պարզապես բացակայում է խմելու ջուրը կամ այն զգալի սակավ է։ Հայաստանը բացառություն չէ, օրորի զարգացող մեր երկրում դեռևս կան համայնքներ, որոնց համար ջրի անհրաժեշտությունը վեր է ամեն ինչից, որոնց բնակիչների համար, այո, ջուրը կյանք է, որը չեն ապրում դրա բացակայության պատճառով։ Այսօր արդեն պետական մի քանի ծրագրերի եւ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի շնորհիվ Տաշիրի տարածաշրջանի շրջկենտրոն Տաշիրի մեծաբանի ու սառչապետի բնակիչները անցյալով են խոսում այն օրերի մասին, երբ երազում էին ջուր ունենալ։ Այս տարի նաեւ ունեցել ենք ջրի ծրագիր, 9500 գծամետր ջրի ծրագիր ենք քաշել, էլի պարոն Կարապետյանի օգնությամբ այդ ծրագիրը իրականացվել եկող տարի։ Նախագծերը հիմի պատրաստում են ներքին ցանցի համար, որ եկող տարի համայնքը ամբողջովին ունենալու անատական ամեկը իր խմելու ջուրը։ Իհարկե, եթե Կարապետյան չլներ, սա հնարավորը չլներ, դրա մասին խոսք չկա, որտեղ ամեն մի աշխատանք նրանց Կարապետյանների ավանդը լուման անպայման կա, եթե չլներ, դա հնարավոր չէ։ Հա, ճրագծեր գյուղում նույնպես ջուր, կարելի ասել 100%-ով ապահովված է ջրով, խմելու ջրով ամբողջությամբ։ Երբ այդ ջերմուխկոյուղին պատրաստվում էր իրականացնել ջրամատակարարման բարելավման իր ծրագիրը, ակնհայտ էր, որ անմխի թաշ ճանապարհների առկայությամբ նշված համայնքներում պետք է առաջանային լուրջ խնդիրներ, որոնք կրկնապատկելու էին թե աշխատանքը, թե ներդրումները։ Կարեն և Սամվել Կարապետյաններն անտարբեր չանցան ոչ ճանապարհների, ոչ էլ ջրամատակարարման խնդիրների կողքով։ Համայնքները պետք է ունենան խմելու ջուր և անցանելի ու բարեկարգ ճանապարհներ։ Սա Կարապետյան եղբայրների կողմից որոշում էր, որը հեշտացրեց բազմաթիվ կյանքեր և համայնքներ հասցրեց խմելու ջուրը և ոչ միայն։ Շատ լավ է, առաջ այնքան բաներով էլ չափ չկար, մկալ է շատ կոնկի, մաղ քաղաքն ուղնի։ Ամբողջ գյուղն ինձ սարկեցին, որ էլ տեղ պակաս չմնաց, շատ լավ էր։ Շատ լավ գործերին, լավ աշխատան, մզիլը լավ յոլատարան, մեր պայմաններ լավ ծավ։ Մինչև էս քանդված, ավիրված, թոզ, գիղտ, մգա լավ ծավ, շատ լավ եղավ մեր նիմ կզի։ Ես գյուղին, ես կան բան, ես կան միջոցներ տրամադրեց, ես ամեն ինչ արեց, որ գյուղը մի անգամից իրա տեսքով ամեն ինչով փոխվեց։ Առաջին քայլը Տաշիրում 7 կիլոմետրանոց ջրագծի կառուցումն էր, ապա Տաշիրով անցնող միջպետական ճանապարհի խորհրդային տարիներին թույլ տրված ջրամատակարարման նախագծային լուրջ թերությունների շտկումներն արվեցին։ Երկրորդ փուլով արդեն միայն Տաշիր քաղաքում 16,227 մետր ջրագիծ կառուցվեց, վերանորոգվեց 500 մետր գոյուղագիծ։ Զուգահեռ աշխատանքներ սկսվեցին նաև սառչապետում, ժամանակակից պոլիեթիլենային խողովակներով հիմնովին նորոգվեցին նաև Նորաշենից սառչապետ գնացող ջրագիծը, ապա հաջորդեց ասֆալտապատ M3 միջպետականից Նորաշենից մինչև գյուղամիջի անհատվածը։ Նորաշեն սառչապետ ճանապարհը, ինչպես նաև սառչապետի դպրոց և գյուղապետարան տանող ճանապարհները, չնայած երեք համայնքի անուն է նշվում ծրագրում, բայց անուղակիորեն օգտվելու են նաև հարևան մի քանի համայնքներ։ Գուցե այս թվերը շատ քիչ բան են ասում այն ամենի մասին, ինչ փոխվել է նշված համայնքներում Սամվել և Կարեն Կարապետյանների միջոցներով։ Ավելի լավ պատկերացնելու համար հարկ է նշել, որ հազարավոր մարդիկ այլևս ստիպված չեն լինի հարյուրավոր մետրեր գնալ ջուր բերելու համար։ Պարզապես կբացեն ծորակը և կօգտվեն այդքան անհրաժեշտ ջրից։ Անմխիթար ճանապարհներից ևս կարելի է երկար խոսել, սակայն բարեբախտաբար անցյալով։ Եթե նախկինում Տաշիրից Նորաշեն գնալու համար կպահանջվեր մոտ 1 ժամ, այժմ դա հնարավոր է 10 րոպեում։ 8 կիլոմետր կիսանոց հատվածը այդ ընթանով վերակառուցվեց, վերանորոգվեց, ասֆալտապատվեց և հիմա տևում է 5-8 րոպե, այսինքն ամենաշատ 8 րոպե հասնել Տաշիր ու այդտեղից գալ։ Նրանց շնորհիվ գործում է Մեծավանում հանրապետության մեջ միակ գյուղը, որտեղ ծննդատուն է գործում։ Շնորհակալություն չեմ ասում իրենց, նրանք այդպես են դաստիարակված, նրանք իրենց համար չեն աշխատում ժողովրդի։ Կարապետյան եղբայրների տարածաշրջանը Տաշիրը հիմնադրամի ուշադրության կենտրոնում է մշտապես,
Պատճառը սակայն միայն այն չէ, որ ծննդավայր է։ Եթե հետադարձ հայացքն ենք Կարեն և Սամվել Կարապետյանների անցած ուղին, ապա տեսնում ենք, որ եղբայրների բարեկորցությունները հատել են ինչպես Տաշիրի տարածաշրջանի, այնպես էլ Հայաստանի սահմանները։ Ցանկացած ծրագիր իրականացնելուց առաջ Տաշիր հիմնադրամի ներկայացուցիչները կարճ ժամանակում անցնում են երկար ճանապարհ, ընտրվում են առավել մարդասիրական ու խիստ հրատապ լուծում պահանջող խնդիրները, ինչպես այս դեպքում։ Այս ամենի հետ մեկտեղ ուշադրությունից դուրս չեն մնում նաև կրթական, առողջապահական և այլ ոլորտներ, ինչպես ամենատարբեր առիթներով Տաշիր բարեկորցական հիմնադրամի հետ առնչվող մարդիկ են նշում, Կարեն և Սամվել Կարապետյանների անունները մշտապես ասոցացվում են որևէ խնդրի լուծման կամ դրական այլ երևույթների հետ։ Սարգիս Գոքորյան, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն։